Հետևորդներ, բարի լույս։ Առավոտ շուտ եկել ենք հողամաս, առավոտ շուտ էլ չի, բայց դե եկել ենք ստե, ասում ենք ինչու ա եկանք առավոտ շուտ, միշտ սիրում ենք իրիկվա կողմը գանք, գանք տենանք, երեկ լավ անձրև ա էլի, կլինի աշխատել, հոտ մոտ քաշել, եթե չէ, կբարձրանանք վերևը, կգնանք ուրց կամ սարի մարզակ կհավաքենք։ Տենց։ Ինչպես միշտ Աշոտի հետ, հետևորդներ ջան։ Հուսալի է, խոտ չկա հələ որ։ Հա։ Տենանք։ Ա, ցեխ Աշոտ։ Նստե հա։ Գոնե մեծացած կլինեն։ Էս բիբար կլինի։ Աբնա լավ է էսա։ Մեծացել են։ Ահա Որը սրանք հələ ոնց մեծացան։ Մեծացել են։ Խոտերը, Օ։ Բայց դե Սոխերը թելը նայ ոնց է մեծացել։ Լրիվն է մեծացել են։ Խախանելու չի, շուտ եկանք, բամյաներն էլ են մեծացել, տեղի պամիդորներն էլ, Վարունգները, կարտոֆիլը, Քեռագինը ասում ա, էս վաղահաս սորտի կարտոֆիլ ա, ինքը փոքր ա մնում, դեղին գույնի բացոտ, ու ասում ա չի ծաղկում։ Ասում ա, «Էդի ամենալավ կարտոֆիլն ա»։ Ես քեզ ասում էի, չէ՞։ Ասի մեր կարտոշկեն այդ բոլոր նախանշանները ունի։ Ու լավ էլ տակը կա։ Ռեհանները ինչ լավ մեծացան։ Քրթլացել են։ Պատկերացնում ես, երկու օր որ չես գալի, Աշոտ։ Մեծ։ Մեծ ա, մեծացել են։ Վարունգներն էլ են լավ եղել։ Ծաղկել են, գցել են ելակները, ստեղի բիբարները բա ինչ լավ են եղել։ Արդեն կոկոմել են, որ ծաղկեն։ Բայց դե անձրևն եկավ, այսօր իսկական քախանի էր, քախան անել էլ չի լինի։ Ես ելակը պիտի քաղենք։ Հասել ա։ Այսօր գործ անել չի լինի, արի հելնենք վերևը գնանք մարզայի, ուրցի, իրիկվանը կգանք։ Ասա շան ոտու գլոխ ենք կերե։ Հա, այդքան է թանգանք։ Կեր, տղա, կեր։ Էն, լիք կքաղեմ կուտեմ։ Էսի լավն ա։ Վեկալ նորմալ։ Վերջ։ Ես կերա վեկալ։ Աշոտս հյուրասիրում է։ Հələ էս պամիդորները, Աշոտ։ Ինչ լավ են եղել։ Լստեն է։ Մեծացան, սրանք բան։ Լավ է, հələ որ խոտ չկա շատ։ Հələ քալաները։ Հին։ Տեղական սորտի պամիդորներն են։ Պիտի արդեն փետ տանք, որ չգա մարկերի մեջ։ Պիտի սարքվի։ Իրիկունը կգան։ Աշոտ, ներքևի դուռը փակի։ Սենց հելնենք։ Այտենց հելնենք։ Չէ։ Բա ոնց։ Սենց աղավոր ա։ Ճամփով, այնպես ճանապարհով, հա։ Ճանապարհով կգնանք, լավ։ Տեսել ես տե խոտը։ Օրը դոնոք չեն վերցե։ Լուրջ։ Հələ տես բաղ չեն դառնաք, պիտի մի հատ կա մոտս։ Հենա։ Հələ տես պիտի դանակ ըլնի ստերանք։ Մի խելքեր մնացել, երկուսն է վերց։ Տենում ես իրիկվա առավոտ գալիս ենք, ինչ շոգ ա ստելնում։ Գոգնոց բանը դրինք, չէ՞։ Տենամ մեշոկ վերցրել ենք, հա։ Մեշոկ, գոգնոց սունկա, էդ էլ ծաղիկներ էին սիրուն։ Նայ, մի երկու օրվան է, մանանդ որ երեկ է անձրև եկավ, խոնավացավ, չէ՞։ Լավ աճել է։ Լավ աճել է բույսերը։ Ու մենք էլ հլնենք Կամ գիլաս ուտեմ, գնա հələ։ Մարզայի։ Այդ որտե մտար մի անգամից ցեխ էլ ար։ Դե։ Հավեսին հələ չեն կերի, բայց լավն է, չէ՞, ինքը էլի մեծանալու Բայց էլի կա վրեն, է։ Տեղ ունի, նայեք մեր գիլասները, վատը չի ինքը։ Վատ գիլաս չի, մնում է շատ բռնի, հասած չեն։ Հələ Ուտում ինչ ես է կեր։ Համով կլինի, ասաց, հա։ Ասել է, թե չէ, չէ, չուտենք, բա չենք։ Էս էլ ծիտիկներն են տարել, նայ, դադա մշեն։ Այս դդումը կաբաշկայա ինա բանա, գցե որ ծաղկի։ Այստեղ կա, է։ Հա, խակ են, թող հələ հասնի։ Բա մոշերը, նայ մոշերն ինչ լավ ծաղկել են, կարմիր հաղարջը, էս ծառը, նայեք, սև պղպեղի ծառը, կոկոմում է արդեն որ ծաղկի։ Լավ մեծացել է։ Խնձորը ինչ մեծացավ։ Ջրվում է։ Բա մարզաները, էդ քանի օր չես գալի, գալիս ես ուրախանում ես, որ Հələ որ այդքան խոտ չկա, լավ է։ Հə? Ասում հələ որ խոտ չկա։ Դե պիտի քախանենք։ Ես անցած օրը խոտերը քաշի, որ քախան անենք, էն էլ Արիր։ չստացվավ։ Դե գնանք մենք էլ մարզայի, մարզանքի, ելնենք սարը, տենանք սարում ինչ կա։ Օ, էս էլ անտիր։ Աշոտ, տատին պամիդորի սաճիլներ ա պահե։ Ասում ա, եկեք տարեք սաճիլ եք։ Հա։ Չէ, չէ։ Բադրջանները։ Նայ, կանաչները ուրիշ է։ Հա։ Վաղը սորտ ա։ Էստե լավ ա, լավ ջրեինք, անձրևն է եկավ, հեսա երկու օրից լավ փորել կլինի։ Կփորենք, բան կանենք։ Ստեղ էլ կցանենք։ Էլ սարով չհելանք խոտեր, սենց ենք գնում։ Սենց ճանապարհը մեզ ուղիղ տանելու է մարզայի սարը, Ուրցի սարը։ Հեսա կքաղենք հետ գալուց, ճարճատուկը։ Էն, հա, օ, դեղինը, էն էլ է խոտաբույս, ամբողջը խոտաբույս էր։ Էս սպիտակներից, հազարատերևուկը, երիցուկը։ Մեր ջրի տեղն է, հա, այն որ կտրվում ա բան։ Որ լավ է, ուժեղ ջուր է Հա, իթում։ տես, բացվել է էլի։ Մեր ջուրը սենց է գալիս, սենց գնում է։ Քարը դրիր, դիր թող փակվի։ Որ բա մաքրած է մի ձևի, բացած է։ Բան, քաղենք, ավել կապենք հողամասի։ Ամփեն լավ է, էս տանում է այդ սարը։ Հա, հետևորդներ, էս ճանապարհը լավ է։ Հենց մեզ տանում է, որ գնանք մարզայի, բաց տարածքը։ Էս սարերն են մարզաները։ Մարզա ասում եմ, կասեք ինչ ա, վայրի ծիտրոնն ա։ Ծիտրոնն ա։ Սարերում ա լինում, այդ ավազոտ տեղերում, բարդ տեղերում։ Այս ճանապարհով է կարանք իջնենք, բայց ելնում ենք ուղիղ։ Տենց է կա։ Չէ, էլ սենց։ Ոնց։ Հա։ Էս ավազնոցներն է կա, էլի։ Բայց դե գնանք մեր ամենալավ տեղը։ Միշտ էլ սենց ենք եկել, ամեն տարի էլ սենց ենք եկել։ Տարի ա լինում, որ ծիտրոն չի լինում։ Հիմա այս տարի անձրևային ա եղել։ Երևի ջրված կլինեն, եղած կլինեն։ Ես անցած տարի հիշում եմ հունիսի 20-ին բերել էի ծիտրոն։ Ինչ սորեր են հələ նկարի։ Լուռ, մուռ, խախանդ, ոչ մի կենդանի շունչ չկա, չէ՞։ Մենք ենք, մենք ենք միայն։ Մեկ էլ սողունները։ Լավ է այս ճամփեն, չէ՞։ Հա։ Ստոպ տամ։ Ահա, հասանք սարերի տակը։ Ոտերի տակ նայի, այլ ստեղ ճամփա չկա։ Արդեն խոտերի միջով են գնալու։ Եկանք։ Սարեր եկանք։ Այս սենց է կա է Աշոտ։ Հələ դու արստի մայրամախոտերը նայ։ Մայրամախոտ։ Հարուստ են էլ մեր դաշտերը։ Կանի գոգնոսները կապենք արդեն։ Հələ նոր հելած։ Օ, բա ինչ մայրամախոտ կա Աշոտը քողումը։ Վերևի այդ ավազնոսներից լավ հավաքել եմ մարզը։ Բարդ ա, չէ, հլնելը։ Ցես նայում ես հեշտ ա, բայց այնքան դժվար սար ա, սղում ես, տակը Որ սաղացի մինչև տակ կիջնես։ Հա, ավազի շերտը բարակ ա։ Էս տեղը հիշի, հետ գալուս քաղենք։ Հա։ Հələ էս կողմերը որ նայես։ Գիտեմ, էս Կարևոր մայրամախոտ հավքենք։ Դե ինչ էլ հավքենք, հավքենք։ Սաղ մոռանանք։ Պիտանի բաներ են։ Եկե հասել ենք, հələ չգիտենք մարզա կլինի, թե չի լինի։ Հələ մայրամախոտ է։ Հələ ստե նայ։ Նոր աճած, համ ծաղիկ։ Մայրամախոտը միշտ լինում է, հա։ Հələ ստե նայ։ Հա։ Հələ։ Հələ ստեղ։ Աշոտ, անցած տարի հենց մարզան, այս, ոյ, ինչ մայրամախոտ ա։ Մարզան հենց այս դոշերից է քաղել եմ։ Ստից։ Երևում ա։ Չէ։ Լկա, հա, հեսա, փոքր ա, բայց վերը մեծ կլինի, հեսա։ Ահա։ Նե։ Մարզան։ Վերևները մեծ կլինեն։ Հա, հեն են, հա, ավել կա։ Ոյ, Հա։ Անջատենք ու քաղենք։ Դու միկրոֆոն զգույշ տենում ես, չէ՞։ Ստե ահավոր սար ա։ Կայնի Աշոտ, պիսի հեսի մեջ է հելնեմ։ Ես կասեմ ոնց։ Հետևորդներ, բարձունքի վրա կանգնած, նայում եմ շուրջս, այն ճանապարհներով եկանք, սենց սարեր լավ ա, հով ա, մինչև հելանք, մի փունջ արդեն հավաքեցի սարի ծիտրոնը։ Էսա կան փոքրերը, էսա լիքն են, ձեռք չենք տալի, որ մեծանա, մեծերը, ահա, ծաղկել են արդեն։ Էս ինչ լավ, փոքրը թող մնա, էլի կգանք։ Ոչ մի հատ չենք թողում, Աշոտն ասում ա, մամա, այս կողմը։ Աշոտ, բա այս կողմերը ինչքան կա։ Նայում ես, չի երևում, հետևորդներ ջան։ Պիտի սենց քաղես։ Փոքրերը մնա։ Փոքրեր։ Օй, ամբողջ այսեն ինչև։ Տակ Մարզա է։ Քոքով ենք անում, ինքը որը մնում է էլի, սերմը թափվում է ու ծլում է։ Նես չի որ քոքը թողում ենք։ Ոյ, սենց նայեք, էս դժվար տեղերը հենա երևում են։ Մինչև տակ մարզա է։ Գնամ դեպի Աշոտի կողմ։ Հոտը աշխարհավերց է։ Էս ինչ սուր հոտ ունի։ Հեշտ բան չկա, հեշտ դաշտի ելած չկա, հետևորդներս ջան, որ ասես հեշտ ա, էժան ա, ամենաթանկ կանաչու տեսակն ա չորացրած ինքը, որ չորացնում ենք, դե իմացողն էլ նայեք, սենց ալպինիստի գործ ենք անում, որ հասնենք այ մարզաներին։ Հը, կա Աշոտ։ Հեսա ես կգամ կտնամ։ Նայ, հիմա մի հատ ներքևը տեսա, հեսա։ Պիտի սրա համար հիշնեմ։ Աջ ու խաչ, վերև ներքև, հələ ստե ինչ լավերն են։ Մարդ էլ չի եկել, լավ ա։ Առաջի ձեռ ենք, կարևորը։ Ահա։ Հեսա։ Հələ էս ծառի տակ։ Այս էս տեղեր ա ինքը շատը։ Հը? Ինչի՞։ Գել։ Կլնեն էլի։ Կլնեն, կլնեն։ Ահա նայեք էս ծառի տակ ինչքան կա։ Այսենց խիտ պիտի լինի, հա։ Այդ տեսար, հելանք վերև, լավ մեծացավ։ Ահա։ Մի փունջ հավաքեցի, հելո, լիքն ա։ Նույն օր ինչ մեծ են։ Բա գայլու գազանի տարածքներն ենք եկել, իրանց տեղերն ա։ Ինչ անենք, իրանց վայրերն ենք եկել։ Դնում սենց կորում է թոմ դեպի այս քոլը։ Ոյ, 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 նազո, նազո, սաղալվի ես մինչև տակ գնաս։ Հետ գնամ, ինչ տեղ ա։ Ոյ, այն կողմի վրա լավ մեծը կա։ Պատկերացրեք, հետևորդներ, ինչքան դժվար է համ էս ալպինիստի պես սարը բարձրանաս ու նկարես։ Ինչքան դժվար աշխատանք է։ Հետո էլ մեկնաբանություններում գրում են, որ հերիք ա ձեզ գովես, ռեկլամ անես։ Ես իհարկե չէի կարդացել այդ մեկնաբանությունը, ինձ սկրին էին արել, ուղարկել էին։ Ինչ ասեմ, թող համարեն սա գովասանք, մեզ գովելու տարբերակ։ Էդ ա։ Գայլի ոտքի, գայլի ոտի տեղեր են։ Հա։ Հենց են, է, Աշոտ, հլա արի դիմացովդ։ Հետա, դեպի ինձ։ Երևացող են, է։ Աշոտ, այն վերն է կային են։ Այս ա, նայ։ Կամաց։ Բա այն մեկը ինչի չքաղիր։ Հեսա, այդ մեծը։ Հես են, է։ Լավ։ Հասա անջատում եմ, ինչ տեղը, զգուշ։ Իթում է յորո։ Եթե բանտ կլներ ես, Սառ ինչ է։ Փշերով կց։ Հələ Ձեռը։ Աշոտ, թող ես եկա։ Չէ, շահավոր է, չկա ինի։ Ես կքաղեմ։ Անպահի տես ոնց եմ քաղում։ Բայ վրա։ На всякий случай պահեմ քե։ Գցես չանչնայ։ Դե դու սրա մաստերն ես, ես խամ-խամ նոր եմ եկել։ Պիտի գիտես ինչ անես, ոտը սենց հարմարացնես, որ տենաս հենարան կա ու երթաս անդին։ Երթաս մահի բերան։ Հին այն ձորը, ստից պատկերացրու Աշոտ, ստից Դե չեկանք նոր։ Հին, նայ, հին կանաչը, հին այնտեղ, հա։ Տենց մի գնա, կամաց։ Դեմովդ մարզակ ա, քաղի, փետի մոտ։ Փետից ներքև, քո փետի մոտ։ Ամեն մեկը իր հերթին։ Հա։ Հիմա ինչ գամ օգնության են ձոր ենք բանը իջնես, թե ես սենց գնա։ Մարզան, հա, բա, տե չէինք քաղե։ Նենց շրջանցինք եկանք, տե թողեցինք։ Տեղով եմ եկել։ Հա, բայց Աշոտ, այդ ներքևը կանանչ երևում են շատ։ Զգույշ կիջնես։ Ոյ, կամաց։ Փետը չի խանգարում քեզ։ Ես փետով չեմ ֆռում։ Են դրանք։ Հա։ Հեյ, նայել կանաչ լավ երևում են։ Արի իջի։ Բայց այդ վերևն է կա, է, որ քաղելով էթաս։ Հեյնա։ Այդ վերևը կա։ Ես գամ էթամ։ Այ տենց թեք իջի, թեք։ Թեք պիտի իջնես։ Ռեգուրովկա եմ տալի, էլի։ Դաժան տեղ ա, չէ՞։ Էս սենց ամբողջը մարզ ա, այն վերևներն էլ լավ կա, հեսա սենց իջնենք, հեթանք։ Սարի մարզ ա, սարի ծիտրոն։ Այդ ա էլ, ձեռիդ մոտ է։ Բա այդ է խոնավ ա, փոսիդ մեջ ա։ Սենց էս գյազի միջով պիտի գամ։ Ոնց։ Սենց։ Էնե գյազ ա, կծակի, անալիզ կվերցի ինձանից։ Հա, հələ էստերանք էլ լիքն ա։ Դե իջնեմ, սենց իջնեմ, ինենց հլնեմ։ Աշոտ, այ տենց դու իջի քաղելով դեպի ներքև, ես էլ իջնեմ ներքևով հլնեմ դեպի քեզ ընդառաջ, որովհետև հեն այն ներքևներն է կա, որ շուտ հավաքենք, ես սենց գնամ։ Այսպես դժվար օրով նայեք ինչ լավ մեծերն են հետևորդներ, եկա իջա Աշոյին վերևից ա գալիս հատված, ոյ սենց սող մեծ մարզայամ, ես էլ դե միկրոֆոն դնելու ժամանակ չունեմ, կարևորը որ տեսնեք ինչ լավ մեծ մարզա ենք հավաքում։ Էսի փորձի համար եկա, հենց չէինք որոշել, թե չէ շատ շուտ կգայ, հեն որ ասի մի հատ գնանք հետազոտենք, գրուպան կհավաքեմ, կգամ։ Հա, այս սենց լավն ա, արի սենց։ Ձեն եմ լսել, ոնց որ ժայռերը գլորվեր։ Չէ, ես ձեն եմ։ Ձեն։ Դե ոտնահետքերը տեսանք գայլի։ Նոր այստերանքից ձեն լսա, այ կա, որ նայեմ նկարեմ։ Բան չկա, արի։ Արի։ Արի սենց իջնենք գնանք։ Հետո պապայդ հետ կգանք մի օր։ Որը ինչ ա։ Հա։ Էն էլ ա բունը, է։ Որը։ Էն ա։ Գելի բունա, չէ՞։ Դե ոտնա հետքերը կար, դերան կարող ա լինեն, է։ Արի գնանք, հետո կգանք, շոգ ա։ Ստե գելի բներ կան, նես չի որ չգիտեմ, մի ամիտ է մեկ է։ Արի։ Մամ, ցեն է գալի։ Հա, արի, ես էլ եմ լսում, արի եթանք։ Քարեր են գլորվում։ Արի։ Գայլուկներ ջան, գայլուկներ։ Նապաստակ տեսանք, գայլ է տենանք ու գնանք։ Արդեն ոչ մի բան էլ վեճներից չի։ Դե ստե միշտ է գելի բներ եղել ա, Աշոտ։ Հա, հիշում ես մի անգամ որ տեսանք։ Հա, հիշում ես փոքր ժամանակ։ Տեղերով ենք է գալի հետևորդներ։ Ստեղերով որտեղ քայլենք։ Հələ կան, հա։ Նստած են գնում տուր։ Վիդեոյիդ։ Ստե նորություն չի, այն ժամանակ էլ միշտ էլ գելի բուն ա եղել։ Ստերանք։ Լսար։ Հա։ Ու։ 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 Հելել են։ Զարթ Լսում ես քարը ոնց է գլորվում։ Հա, զարթնել են գայլերը։ Հələ լսի ոնց է գլորվում քարերը։ Հեսուս։ Ձաձա թռանք։ Արի։ Ոտերի տակ նայ, օծմոց չլինի։ Ինչ էր օրո։ Հա։ Ուրա։ Տենում ես այն քարը։ Հա։ Հե որ մի ձևի ոնց է կեթայ նստած Հա։ են։ Դու բան շարժվավ։ Չէ, կրակոցներ։ Կրակոց չէ, բայց։ Ձենն է։ Արի։ Ես ու այդ ես ցեն եմ լսել։ Ես էլ։ Դու որ կայներ, ես ասի, վсё, մաման էլ ա լսել, չի ասում ինձ։ Ասում եմ, ասում ես, մաման, ինձ սրտապատառ ես անում։ Բայց հո գել չէին տեսավ դրա ոտի մեծությունը։ Հա։ Կարելի է շատ որով գալ, էսի այնքան որ եկանք, տենանք կա, չկա։ Зато նապաստակ տեսանք վայրի։ Հա։ Ոնց էր փախտում արա լոշտակը։ Ոտերի տակ կնայի, ոց չլինի, գելը ջայնամ։ Մենք մի օր չէ լավ, հանգիստ ակուրատ եթանք, Հա, ոչ մի բան չլսենք, ոչ մի բան չտենանք, քաղենք հետ գանք։ պիտի մի բան տենանք, չէ, մողես։ Բոխի ա դախացե։ Հա։ Ուր է։ Հես բոխու կոլ չի, Ա։ Օ։ հեռվից հեռու երևում ա։ Էդել ինչ։ Բոխիներ, ոչ թե բոխու։ Հա, Արա ուզում եմ մի հատ երևա։ Տենանք։ Հա, թեյ բան ես ուզել։ Արի, կամանց։ Ինչ էիր ասում։ Ասեմ, մաթայ բան ես ուզել տենաս, գել ես տենալու վախեն ասել։ Ով։ Փոքր ժամանակ որ տեսար, հիշում ես։ Փոքր վախտ էր։ Որը բայց ինչ մեծ էր, հիշում ես։ Հո։ Ստե էր էլի։ Հա, Այստեղ։ Արտի վրա էր, դու էլ են սարն էիր։ Հա։ Ույ։ Օձեր, ինչեր։ Ուղղություն փոխի։ Մողես էր, մի բան։ Մողես էր, հա, օձը։ Գյուլի պես գնաց։ Օձը տենց չէր էդ, հա։ Նորա գյուլեն եկավ, հա։ Սենց իջնենք, բան չմնաց։ Հետո մի օր շատվորով համը մի քիչ փոքր է, կգանք։ Փոքրերը թողեցինք։ Բայց էդի ամեն մարդ չի կարա գաս դե։ Ուզում ես ասես մենակ մենք կգանք։ Այո։ Մենակ դե մենք դուխ ամեն տարի էլ եկել ենք, էլի։ Որտից գիտեմ տեղերը, միշտ էլ եկել ենք։ Մշտական հաճախորդն ենք եղել։ Է, ժայռն եմ ասում, նայ, այն ծակը։ Հա, կլեն էլի։ Արի սա սուրի չա փախնում ոտերից տակով, դու ասենք նապաստակ էր։ Այն քարի մոտիկ բանի մոտից լսար, չէ՞։ Հա։ Նա ծառ կար փոքր։ Հա։ Այդ էս լսա ես Հաշտ, սրանք քաղ ենք էլի։ Սիրուն գույն են բացված։ Հլնայ։ Դանակով կարաս։ Նայ, քաղաքներս գցեց։ Ոնք էլ արվա հարվա ուժեղ։ Դուր։ Մի քիչ ստեղ անթառամն էլ ա ծաղկե։ Էսա։ Դանակը տուր էլի։ Ան։ Էս սմբուլը վերջ ձեռդ։ Խի։ Հա? Որ գելերը կան վախցնենք։ Սարի սմբուլ։ Սմբուլ, սմբուլ, սմբուլ։ Հնձի այ տենց։ Ծաղիկներ ենք քաղում։ Խոտածաղիկներ։ Ոնց ճանճերը ոնց որ վրտոզում են, ոնց որ անօդաչու գա։ Ինչ տեսակ կենդանի ասես կա էլի։ Ինչի մենակ անօդաչու։ Օխ, մոտս փուշեր։ Ինձ այսպես գլավնի կգցես։ Քեզ։ Կթողես։ Այսենց։ Բա ես։ Դու ինչ։ Սարի սմբուլ։ Սաղ երգը երգեցինք։ Այս տանելու ես տուն։ Որը, հա։ Էլի քաղի։ Հա? Լիքը քաղի։ Հա, տանենք դնենք տունը։ Սիրունա։ Ահա։ Քաղի էլի։ Քաղի, մամա ջան, քաղի։ Քաղում եմ, տղա ջան, քաղում եմ։ Քաղում եմ։ Ո՞վ էր։ Ո՞վ էր։ Ո՞վ էր եկել ոտիս տակ։ Համարձակ է հենի ճամփի վրա։ Ո՞վ էր եկել ոտիս տակ։ Թանկ մատ կոֆե խմենք։ Կեթանք հողամասը կխմենք։ Չէ՞։ Հա, այդ Բոլա այսքան։ Հա։ Ցո ձյու պոչ ելնի։ Ուշ ու միտքս մնաց են սարը, աշ։ Որ։ Թե էդ ինչ էր, Ես էլ եմ նայում, գիտես, չէ՞։ Որ դրա համար մոտեցա, Ես որ դու ես հետևորդներ լսա, ջան, ես լսա, մոտեցա, որ որ տեսա դու կամերա ես մի ասում, ասի հաստատ ես ճիշտ եմ հա, լսել։ ձեն էի լսում։ Ասի մոտենամ, այդ ձորից էր գալի, նկարեմ, այն էլ մոտեցա չկար։ Հələ այս պահի այն մայրամախոտի ծաղիկն է քաղեմ։ Օ, Մի վախեցի։ Ես քո հետ եմ։ Աշոտ, մյուս անգամ դաշտ գալուց այն գարելկան կբերենք։ Հի, Պաշտպանվելու միջոց, հենց կենդանիները հարձակվեն, կվառենք։ Ա, Հə? Ճիշտ չեմ ասում։ Խանձենք մի հատ, պաժառ ընկնեն։ Խանձենք, որ իմանան մեզի սարից իջացնելը ինչ էր։ Հա, բայց ոչ մի բանը չկար, պիտի քաղեինք։ Տանց չկար, ինչ քաղեինք։ Աշոտ ջան, սաղ տեղերն էլ դաշտերը գել ու գազաններ կան։ Նենց չի որ չկա։ Գլխավոր գելու գազանը մենք ենք։ Չէ՞։ Այս սմբուլներն է կքաղես էլ այսենց։ Ինչ։ Այս սրանք է քաղի։ Սմբուլները։ Ոնց եմ սովորացել, սաղ քաղի։ Այ տենց։ Սիրուն։ Տանենք դնենք։ Մատ գելի ձեն հանեմ գան։ Է, Հե? կորչունես։ Ու։ Խի, չես փախնի։ Չէ, փախնեմ ինչ, որ գան քեզ ուտեն։ Հա։ Կմնամ, տենամ ինչ են ասելու։ Տեսել ենք էլ, Աշոտ, չեմ տեսել էլ ստե։ Տեսել ենք։ Դու էլ երեխա ես ստեղ։ Դու Ան կամերա դե։ Արի, Մամ հոգնա ուժը։ Արի դու մենք։ Իջանք։ Հա կարող նապաստակել ելներ։ Կարող է։ Որովհետև մի հատ տեսանք ձև չի, երկրորդը չլներ։ Հա, որովհետև նապաստակն է քար գլորեց էլի, որ փախավ։ Ներս չէր, չէ՞։ Արավեցիշ մեծ էր, չէ՞։ Երկար ականջներով։ Սերի։ Հա։ Այդ ձորից չէ։ Էլենք այդտեղ։ Մանր էր մարզան էլի, բայց դե մեծերը քաղեցինք, դրանք կմեծանան։ Ուրիշ տարածք կեթա Մամ, հələ մարզան։ նա ես ոնց եմ քայլում։ Ինչ լավ ա որ։ Ինչ ես տես քայլում։ Բա հələ ձեռս սես պահեմ։ Հա պահի։ Ինչ ես ուզում ես։ Արի։ Այստեղ էլի ես մայրամախոտ էի տեսել։ Ծաղիկներ։ Հիշում է, տեղը հիշում։ Բա ոնց կարամ ես չհիշեմ։ Ասիմ լավ մուգ գույնի ծաղկել են, կքաղենք։ Ստերանք բերենք մատ թաքնված տեսախցիկ տնենք այս սարերի վրա, չէ՞։ Ինչի համար։ Գելու գազանները գան։ Անցնեն ֆիքսվի։ Կգան էլ, ոնց որ թե չկան։ Հաստը լիքն է, էլի գելը։ Հա։ Գելը էս, էսյանը գայլերն են, էսյանը արջերն են, էսյանն է մենք ենք։ Այո։ Ան։ Գետ, ատե օծ կա, արի։ Արի, մամ ջան, արի։ Արի, իմ ջահել մամա, արի։ Չի թողում եք 18 տարեկան մամա, արի։ քաղեն։ Մամա, չգիտես ինչ տենմա, պիտի քաղի։ Քել մամա ջան, գնա։ Անթառամ էի տեսը։ Ստե թառամանք մենք, քել, շոկ ա։ Բայց այս ժամին դաշտ կգայինք, թե ինչի խելքիդ բրդիր դու։ Ես առաջի դեպքն էր, որ Աշոտը արթնացավ առավոտ շուտ, ասեց արեթանք դաշտ։ Ես մտադիր չէի, որ մտադիր լինեի։ Ես դրդեցի քեզ։ Այո, դու դրդեցիր, Ինչ վատ ա։ բրդեցի։ Դե մտադիր լինեի, 6-ին կգա, Քանի կար դու էիր ինձ ստիպելով բերում բանան, հիմա ես եմ Հա, քեզ այսօր Աշոտն ա բերե։ Կայն ես Վատ ա։ անթառամներն է քաղեմ։ Էլ չեմ ասի, հաստատ։ Ինչի՞։ Գայլ տեսար։ Հո։ Գայլ չենք տեսել, ձեն էր գալի, կարող ա նապաստակ էր։ Նապաստակ հաստատ տեսանք։ Ահա։ Ափսոս չնկարինք։ Ախ, նապաստակին նկար։ Այնպես գյուլի պես գնաց ոնց Հա։ նկարենք արա։ Նապաստակին նկարել կլինի։ Արի կախվանք բախչա։ Նենց է մեշոկ էինք բերել, որ ուրց քաղենք։ Արի սենց մի գնա տե։ Արի կախվանք։ Բա ասում էր սենց է թանկ։ Կարող ո՞ց էլ։ Արի այ կնիկ։ Իմ հետևից։ Ֆիքսել եմ քեզ, արի։ Սենց վերևից իմ քարը հիշում ես։ Ինչ Հիշում եք հետևորդներ, որ գալի նստում է ես քարին։ Հա։ Աշոտ, բայց ավելացու չքաղենք, որ ավել կոպի։ Ավելացույ վախտը չի։ Քել դե։ Էս ա ավելացու։ Քաղի բեր հուսենք։ Հուսել չի, կապել ա։ Կապել ա, հա։ Մոտս փրթի։ Բացվավ վերքս։ Մարդաբոյ ա այս խոտերը, մամա, այդ բերել ես միջով, սարի սմբուլների միջով։ Ոտի տակը նայ։ Լեյկո վերցիր, չէ՞։ Հա։ Հա, մի տսեր, որ փաթաթեի։ Այդ ցելոֆանն ով ա գցելի։ Ախ, մամա ջան։ Հələ նայեմ մատը։ Գայ մի հատ լվանա։ Հələ նայեմ։ Պայտ։ Ոյ։ Այս սղոց դանակն ա, է, կտրե։ Հələ նայ։ Օխ, էլի մռմռաց։ Բացի, բացի մտնենք, չեմ մեռնի։ Ուզիր կապեիր։ Մոռացա, Պիտի Մաշա անպայման ջան։ հատ նորից ճղես։ Անցիր, Հələ դրանք կբերեմ, դու կբեր։ գնա։ Ահա, չորնի խոդով վերից իջանք հողամաս։ Օպլա։ Բայց ինչ սիրուն ա մեր այգին մեծացել է։ Բայց ինչքան է խառն ա մեր այգին։ Այգին մեր այգին։ Հա։ Խոնեմ վրիցս։ Բեր հələ։ Մատդ բեր։ Մի րոպե։ Էս պուճուրը խփեմ, հա։ Կայնի, ես հեսա կապեմ։ Օգնանք երևի կնիկ։ Էս սմբուլները վերջը ջարդած ենք տանելու տուն։ Չենք դուր ջարդվի ենք տանում։ Էլի լավ էլ։ Ա, Կայնի, ես պիտի սենց կպցնեմ, հա շատ։ Լավ, всё։ Տեսնում եք, չէ, ամեն ինչով գնում ենք, վերցրին, որ խփեի մատիս, գիտեմ։ Աշոտն չի կտրի, Աշոտն է կտրվավ։ Ունքի տեղ, աշկի, ունքի տեղը աշկս հանիր, կտրիր, էսա, բախտը բերեց, շատ խորը չէր։ Այ, Աշոտ, Աշոտ։ Ա, ինչ անա։ Ասում ես կոֆե խմենք, թե իթանք տուն։ Նստի երկու րոպե մոտ հովտեղ։ Հա։ Էս 4 ժամ արևի տակ ճռում ենք, գույնը սևցավ էլի։ Դառել եմ շոկոլադնի։ Шоколадный заяц ты, ласковый мерзавец։ Թաղեմ կամ ուտենք։ Բեր, բեր ուտենք։ Կոֆե չէ, կեթանք տունը կխմենք։ Էսի ստուգում էր հետևորդներ ջան, ստուգում, այս ջուրն էլ այսենց։ Մամա, Հա, այն վեդրոն բեր քաղեմ լցեմ լիքնա։ քաղում ես տանենք, Հա, այդքան հավես ունես, հա, բեր։ Դե եղել ա, թողենք նեխի։ դե բերեմ, հա։ Թողեմ նեխի սրան։ Տանենք պեսոկենք, էսի ուտենք, Աշոտ։ Հա։ Ելակ հավաքեցինք և Աշոտը որոշեց կոֆե դնի։ Ասում է, կոֆե էլ խմենք, նոր գնանք։ Սմբուլները չվառես, այդքան տեղ քաղ է բերել ենք, չվառես։ Ինչ։ Հə? Ինչ ես ասում։ Գեթաս մոնտաժ անելուց կլսես։ Ասում էի, Աշոտ ջան, հանգիստ քո համար նստած էիր, խի քեզ գցիր կրակը։ Այդ հաստերը խորոված ես անում, պապա գա խորոված անենք, չէ՞։ Չէ։ Հո։ Չէ, հեսա վերցրել։ Վերցրել եմ, Աշոտ, լից։ Բա, ես ինչ կոնֆետո չի ուզում բացվի։ Բայց ինչի շատ չքաղինք։ Թելեր էլ կար, են դե գցած չվերցինք։ Ավելի կկապեինք։ Ավել եմ կապում։ Ճիշտ էլ անում ես կապի։ Բայց քիչ բերինք փունջը։ Փոքր անենք։ Պոչի այդ հատվածները մաքրում ենք, սա։ Հետևորդներ ջան։ Հատ փոքր ավել կլինի։ Շատ փոքր։ Թել չկա, չէ՞ Աշոտ։ Պռավուտ կա։ Տուկի թելը վերևը գցած էր, չվերցի։ Պահը բաց չենք թողում, էլի։ Պահի տակ։ Աշ տուկի թել չկա ստե։ Չէ, մամա։ Բա ինչով անենք։ Ինձ մի քիչ թել պոկի արա։ Հա։ Ես էլ լեյկոյով կանեմ։ Թել չկա։ Թել չկա։ Ես էլ կլեյկոյ եմ։ Չի լինի։ Կլինի։ Հələ կտրի, մենակ մատս չկտրես։ Որտե՞ց եմ կտրում։ Ստուց։ Այս պահին։ Քիչ ես քաղել։ Դե մի հատ փոքրը կլինի հետո։ Լեյկոյով կարենք։ Էսի սենց։ Մի հատ է կտրի սրա։ Դանակը ձգի։ Նա տեսենց ենք լեյկոյում։ Էդ ինչ ես անում։ Տենց կապում ենք, հետո ֆրցին։ Լուրջ։ Հա, թույլ արա էդի։ Լավ է։ Հա։ Կտրեմ։ Չէ։ Յո, Քիչ ասենց թույլ արա, էլ։ Դե Կարաս թույլ անել։ Գնա արա, թեքի։ Թու։ Էլի բացի։ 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 Թույլ։ Պտտի, այդե։ Պահի։ Գայ։ Գայնի։ Ասա հանճարեղ մամաս։ Իմ խելացի մամաս։ Նկարում, հա։ Հա։ Արա մոռացել եմ։ Հələ տեսեք ինչ լավ ավել կապի։ Թող, Մի հատ այստից կարելի է ասենց Կայնի։ անել։ Կայնի, թող հələ։ Այս մասը ծերերը Թող հələ։ կտրեմ։ Հա, ծերերը պիտի հավասարացնի։ Մի հատ էլ այստեղից ենք լեյկոյ։ Մի քիչ ներքև արա։ Չէ, էս լավ է։ Բացի, է լավ կոֆեն։ Լավ է։ Ձգի։ Վերջ։ Բարով ավլես, Հա։ թափես փոշիներդ։ Ահա, հետևորդներ ջան։ Հետո Ապա։ Էս էլ մեր ավելը, թել չկար, ճարը գտա։ Մի հատ լեյկոն, վաճառում ենք ավելներ հայաց։ մի հատ լեյկոն վերց էլի։ Վերցեմ, մամ ջան, դու ասես։ Ահա, հետևորդներ ուղղակի քիչ քաղեցի, դե բայց փոքր ավել է։ Խես գցում են դե, որ հետո տան, նայ կոֆեի մեջ։ Վայ։ Տեսեք, ինչ լավ ավլեց։ Էս էլ մեր ավելը։ Չորանալու է վրայի այդ բաները։ Չորանալու է վրայի այդ տերևները թափի, իհարկե որ երկար ա լինում, ավելի լավ ա լինում։ Եղավ կոֆեն։ Նստենք, վայելենք ու հայդե տուն։ Էսի վերջը մի օր մեր բթերը ջարդելու է։ Ինչը։ Կտրի էլ են սղոցով։ Մոռանում ես, պիտի մեկը սնգնի քիթ մրթի նոր, հիշես։ Այդ մեկը ես եմ ըննել։ Ասես, ավելու կամ։ Եվ վայելում ենք համով կոֆեն, ոչ ջուր բերինք, ոչ։ Հեսա կիթոնք ընդի ծառը ջուր կխմենք։ Հա։ Բայց Աշոտ, մի հատ շիշ տանենք, թողենք ընդ էլի, կտրենք բաժակը լինի։ Կտանենք։ Հա։ Աշ։ Վերջում էլ եկանք ջուր խմենք, հետևորդներ ջան, ջուր տա Աշոտը։ Սառը ջուրը։ Օ, ինչը լավ գալիս է։ Ձիաձետը ոնց ա բացվե։ Ու գնանք։ Գնանք տուն։ Վերջը պիտի մտնեի ցեխը, չէ՞։ Որտեղ ես դնում։ Ու գնանք տուն, սա առաջի մասն էր այսօրվա վլոգի, հետաքրքիր ճանապարհորդություն, բայց դե հողամասում գործ չարեցինք, մեր վեշերն է վերցնենք։ Ելակը դնենք այստեղ։ Դե հաջողություն հետևորդներ, գնացինք տուն։